Ինչպես ենք իրեն հեռացնելու, մարդը չի պատրաստվում հեռանալ։ Մարդը չի կարող չհեռանալ, իմ խնդիրն է, ես պայքարում եմ իր դեմ եւ մենակ ես ի վիճակ եմ նրան հեռացնելու։ Ես էլ չեմ խոսում մեր 17-ի շարժումը, մեր 17-ի շարժումը ի վերջո քաջողվի։ Մարդիկ չեն գալիս հանրահավաք, ինչու չեն գալիս, ամաչում են։ Որովհետեւ մարդիկ հասկանում են, որ միայն Նիկոլը չէ, որ ես խայտառակությունն արեց իրանք արի։ Ընտրողները իրան։ Այո, իրանք արի։ Որովհետեւ Նիկոլն ասում էր, ես խիարա, իրանք աղմաղում վազում։ Գիրակ խիարը։ Հա։ Դե եթե ես կամ ողբեր գական չներ, կարելի է ծիծաղել։ Այո, կարելի է ծիծաղել, դու ծիծաղում ես տղա ջան, դու ի՞նչ ես տեսել, դու պատերազմ չես տեսել, դու բան չես տեսել, վառոդ չես տեսել, կյանքդ ռիսկի չես ենթարկել, չես հիվանդացել, գիտես ինչ մարդիկ են եղել, հերոս մարդկանց սաղին խայտարը կիրանում է, ովուր հերոս է, Մավելին չի սպանել, սպանել է Մավելին, Մավելի մա բռնել, եթե չբռնել, ինչ ես բռնել, 7000 տուշունքի համար, 7000 բանկա տուշունքի համար բռնել, գիտես պատասխան չես տալու դրա համար։ Երկիրը հրճվանքի մեջ էր, նախագահին ու հրամանատարներին ստորացնում էին, չէ՞, այս նույն ժողովրդը չէր հրճվանքի մեջ։ Հա, նախագահին բռնում ես, բռնում ես, ասում ես, մարդի մեկի հարցը լուծել եմ, ասում ես, ինչա, ասում ես, ինքը սխալ թուղթ է ստորագրել, ասելա, որ ռազմակադրություն իրավունքներ ունեցնել, բայց այդ օրենքը, որ իրավունքներ ունեցնել, 2009-ն ընդունվել, այդ մարդը նախագահ չէր։ Պարոն Բագրատյան, հենց այդ ժամանակ ասում էին, որ երբ որ ինքը գնաց Ռոբերտ Քոչարյանի դեմ հրամանատարներ եւ այլն եւ այլն, ինքը ստորագրում է Արցախը հանձնելու թուղթը։ Հիմա կյանքը ցույց տվեց, որ դեթեղ կար ճշմարտություն, այսինքն այն մարդիկ, ովքեր կարող էին դիմադրել, ինքը այսպես ստորաբար գնաց դրան։ Կա այդեղ ճշմարտություն։